Հավանում եք։ Առաջի հայացքից վատը չի, բայց ես պետք է սաղ տարածք ուսումնասիրեմ, նոր կարծիք արտահայտեմ, պապ ջան։ Ինձ համար ամենակարևորը, որ դու հավանես տղես։ Ձենդ դուրս չի գալիս, թե հորդ ընտրած տունը ավելի հոգեհարազատ էր։ Չէ, հավանում եմ սերս, ուղղակի ոնց որ թե լավ տեղավորվում ենք այս երկրում։ Հա, տեղավորվում ենք, սրտովդ չի, ոչ ոք քեզ չի ստիպում մնալ։ Քեզ էլ այդքան բան է պետք, չէ՞, իրերս հավաքեմ ու գնամ ստեղից։ Ես քեզ բազմիցս այդ մասին ասել եմ, բայց դու ավելի համառն ես։ Խնդրում եմ առանց վիճելու, լավ։ Լավ, մի ձևացրու, որ չես ուզում վիճենք։ Չափերդ մի անցի։ Բրավո, բոլորդ ինձ դեմ եք։ Տղես դու էլ ես ինձ դեմ։ Միակ բանը, որ ես խնդրում եմ, այդ հաշտ ու համերաշխ ապրելն է։ Առավել եւս նոր տուն ենք տեղափոխվել։ Լավ, հանուն քեզ կլռեմ։ Բարի գալուս սոսի տուն։ Օգնեմ անգել։ Պետք չի։ Ոտի վրա չես կարող կանգնես։ Իմ պարագայում կարող եմ մեռածել լինեի։ Տենց բաներ մի ասա, ցավացնում ես ինձ։ Այս ցավ չի, ես չգիտեմ ինչա։ Անբացատրելի մի բան է ուղղակի։ Հերի ուր ես գալիս, գնա։ Անգել գամ հետդ համոզվեմ, որ տանը մենակ չես ես վիճակում։ Գնա քեզ ասում եմ, դուրս գնա ստեղից։ Մի արա, անգել։ Կլինես սուս մենաս ու գնաս։ Ախր ես ու դու նույն ցավն ենք ապրում։ Մեր ցավը նույնն է։ Չէ, հերի, մեր ցավը երբեք չի կարա նույնը լինի, որովհետև ոչ ոք չի կանգնել քո դիմաց ու քեզ ասել, որ քո ծնողները չեն։ Անգել։ Գնա ստեղից, գնա ես ուղղակի ատում եմ այն օրը, երբ որ մենք հանդիպեցինք, ատում եմ, գնա։ Ինչ է կատարվում, բանս։ Իսեր ասում։ Խոսա, ինչի ես արտասվում։ Վախեցնում ես աղջիկս։ Ասա, քեզ ինչ է պատահել։ Ասում էր տեղին էր ասում։ Ալո։ Ողջույն Հենրի։ Բարև։ Հարմար է խոսենք։ Ինչ կա ասա։
Նոր եմ իմացել, որ այն աղջիկը քո քույրն է։ Ինչ աղջիկ։ Անգելինայի մասին է խոսքը։ Դու որտեղից ես իմացել։ Դա այդքան էլ կարևոր չի։ Բեցի, որ կարևոր չի, ինչ ես զանգել ու այդ ինձ ասում։ Իրականում ուզում էի քեզնից ճշտել, որովհետև քույր եղբայր լինելու համար մի քիչ անհասկանալի շփման մեջ եք։ Քեզ ինչ, քո ինչ գործ մենք ընդհանրապես ինչ հարաբերությունների մեջ ենք։ Հիմա ինչ ես զանգել ու ինձ ընդհանրապես ծանրաբեռնում։ Այ քեզ տարօրինակ մարդիկ, թե ասա ինչի զանգեցիր, Բեցի ջան։ Մոռանում ենք իրան էլ իրա քրոջն էլ։ Ինչ է եղել բալես։ Ինչի ես եկեկում։ Արի նստի։ Հա, ինչ է կատարում քեզ հետ։ Շատ եմ սիրում, պապ։ Ես էլ քեզ եմ սիրում, բալես։ Ու սիրտս կտոր ալինում քեզ ես վիճակում տեսնելիս։ Չգիտեմ քեզ ինչով օգնեմ, որովհետև չգիտեմ ինչն է քեզ հասցրել այս վիճակին։ Ես իմացել եմ։ Ինչ ես իմացել, բալես։ Որ դուք իմ ծնողները չեք։ Միքայել Շախունցն իմ հայրն է, իսկ Հենրին իմ եղբայրը։ Ես հիմա եմ հասկանում, դուք ինչերի միջով եք անցել։ Ինչի եք դեմ իմ ու Հենրիի հարաբերություններին։ Բայց ոնց ես իմացել։ Ո՞վ մեր այդ սուր գաղտնիքը բացահայտել։ Այդ գաղտնիքը դուք պետք է բացահայտեք։ Բայց դուք ինձ խնայել եք։ Այո։ Մենք մտածել ենք քեզ խնայել ու լռել ենք։ Չէ, պապա։ Դուք ինձ պետք է ասեք։ Չպիտի զգացմունքներիս հետ խաղայք։ Ախենում ենք քո ռեակցիայից։ Քեզ ցավ պատճառելուց, բալես։ Իսկ հիմա ես հիմա ցավ չեմ ապրում, պապ։ Կնել ես, բալես։ Կնել ես։ Չի ուզում։ Պապ, ես հիմա ինչ անեմ։ Ոնց ապրեմ։ Ասա ոնց ապրեմ։ Լավա հայտնվեցիր, գիտես։ Չեմ հասկանում, զանգերին չպատասխանել նոր բան, հա։ Բա ոնց էիր պատկերացնում, ոնց պիտի պատասխանեի զանգերիդ։ Այն աղջիկա վիճակը այնքան վատ էր, պապա, որ անունդ մի անգամ էլ լսեր կգժվեր։ Իսկ հիմա ոնց է։ Ինչ վիճակում է։ Լուրջ ուզում ես իմանաս։ Դե որ հարցնում եմ, ուրեմն հետաքրքիր է։ Շատ վատ է, պապա։ Ատում է քեզ, զզվում է քեզանից։ Նորմալ է։ Հարազատ տղ ես այն զատում։ Ուր մնաց այդ երեխան չատի, այդքան ցավ եմ պատճառել իրեն։ Չնայած նրան, որ քեզ չի ուզում տենա։ Դու գնա, տես, խոսա հետը, հանգստացրու։ Անիմաստ է։ Մի ասա անիմաստա ու ոչ մի բան մի արա, պապ։ Դու պետք է հիմա ամեն ինչ անեիր, որ ինքը քեզ խոսալու հնարավորություն տար։ Ինչ-որ առումով ավելի լավ է, որ չի ուզում ինձ տեսնի։ Լավ, դու ինչ մարդ ես։ Դու հիմա ամեն ինչ պետք է անեիր, որ ինքը քեզ խոսալու հնարավորություն տար, արտահայտվելու հնարավորություն տար, պապ։ Դե հիմա ամեն մեկս մի ձև է մտածում։
Իմ կարծիքով լավագույն տարբերակը էս է։ Չէ, դու հիմա իր մասին չես մտածում։ Դու նույնիսկ չես ուզում, որ ինքը քեզ ների։ Չես էլ զղջում աղացներիդ համար։ Մաման ավելի շատ է քո աղջկա մասին մտածում, քան դու, էլ չեմ ասում սիրում։ Դե նորմալ է, մամատ Մայր Թերեզան է, իրան սրբի տեղ դրած ման է գալիս։ Բայց ամեն ինչի հիմքում հենց ինքն է։ Ինչ արեցիր տղես, հանդիպեցիր, խոսեցիր հետը։ Հա, ման, բայց չասեմ ինչ վիճակում էր։ Մի ասա, պատկերացնում եմ արդեն։ Դե քանի որ լավ պատկերացնող մամա ունես, ձեզ չխանգարեմ։ Անկախ ամեն ինչից դու ես իմ հայրը, դու ես իմ ծնողը, ես մենակ ձեզ ունեմ։ Մենք երկար ժամանակ երեխա չենք ունենում։ Գիտեմ, ես մի օր գտա տղտերը, հասկացա, որ դուք խնդիրներ եք ունեցել, բայց մտածեցի, որ Երբ Միքայելը մի աս այդ մարդու անունը պապ, նա տվեց քեզ մեզ ու դու լույս բերեցիր մեր տուն։ ինչ չեք ասում։ Դրանից ոչ մի բան չէր փոխվի, պապ։ Ես կսիրեի ձեզ առաջվա պես։ Նույնիսկ ավելի շատ։ Ես ու Մայրդ դերթվեցինք, որ դու երբեք չես իմանա ճշմարտությունը։ Որ հանկարծ քո մեջ չփոխվի ինչ-որ բան քո ներսում, քո մտքերում։ Բայց երբ հայտնվեց Հենրին, դուք պիտի ինձ ասեիք։ Փոխում ենք։ Քանի անգամ փորձեցինք դա, բայց Ես իմ աչքով եմ այդ տեսել։ Բայց ամեն անգամ կես ճանապարհից եթե ենք դառնում, որովհետև վախենում ենք շատ։ Մայրդ, ինչ ասեմ նրան։ Նույնիսկ չգիտեմ, բայց ավելի լավ է պատասխանես։ Ալո։ Ավակ։ Ախ, ավակ։ Ասա Վիկտորիա։ Եղբայրս ինքը էլ չկա։ Ցավակցում եմ Վիկտորիա։ Ավակ։ Ալո։ Գերիտ այլևս չկա։ Ես կարծում եմ ժամանակը չի մորդ ճշմարտությունը ասել։ Էներգիա հեռավորության վրա։ Մամ։ Բալես։ Ցավոքցում եմ, մամ։ Շատ ցավոտ է, շատ։ Ես ոնց եմ այս վշտին դիմանալու։ Դու մենակ չես։ Լավ, բալես, չեմ կարողանում երկար խոսել։ Շնորհակալ եմ բալես, որ ես պայն լռեցիր։ Ես չեմ կարող չհարգեմ մամայի վիշտը։ Ես չեմ կարող ձեզ ուրանամ ոչ հիմա, ոչ էլ երբեք։ Ես ձեզ շատ եմ սիրում, պապ։ Մենք էլ քեզ ենք սիրում։ Առանց քեզ կյանք չունենք, բալես։
Ատելով ատում է պապան։ Նորմալ է տղես։ Առաջի ռեակցիան հենց տենց էլ պետք է լիներ։ Չէ, մամ, թող քեզ չթվա, որ ներելու է։ Գիտես ժամանակի ընթացքում ամեն ինչ Ժամանակը դեր չի խաղալու, մամ։ Անգելինայի որոշումը հստակ է։ Որոշումը։ Դե շախունցներից ոչ ոքի չի ուզում տենա։ Ու ցավնել է նա, որ պապան էլ տենց ինչ-որ ձև ոգևորված չի, որ ներմանն արժանանա։ Ես էլ եմ նկատել։ Պապայիդ վերաբերմունքը շատ տարօրինակ է իր հանդեպ։ Նենց է իրան պահում, ոնց որ հեչ իր երեխան չլինի։ Այդ նրանից է, որ չի սիրում Անգելին։ Հա, բայց ոնց կարող է այդքան սառնասիրտ լինել։ Չգիտեմ, մամ, մեծ հաշվով այդ հարցերը ինձ չեն էլ հետաքրքրում։ Հիմա իմ միակ խնդիրը Անգելինան է ու իրա ցավը։ Ու մենակ իմ ու իրա քուր աղբեր լինելը իրան ցավ չի պատճառել։ Նաև իրա ծնողների զավակ չլինելը։ Այդ միտքն էլ ինձ հանգիստ չի տալիս։ Ես չէի ուզի այդ մարդկանց ընտանեկան գաղտնիքը բացահայտել, բայց Անգելինան խելացի աղջիկ է։ Ու ճիշտ կհասկանա իրա ծնողներին, ամեն դեպքում չեմ կարծում, որ անշնորհակալ իրան պահի։ Այդ մարդիկ այսքան տարի իրան սեր ու ջերմություն են տվել։ Երևի ճիշտ ես, մամ։ Ամեն դեպքում գաղտնիքը բացահայտված է։ Հիմա Անգելինան ինձնից հեռու կմնա ու տենց ավելի հեշտ կլինի, թե իրա, թե իմ համար։ Երևի հեշտ կլինի։ Հուսանք, որ տենց կլինի։ Կներես տղես։ Ինչի համար, մամ։ Ես իրավունք չունեի առանց քո հետ խոսելու իրան ճշմարտությունն ասել։ Ուղղակի երեխան ահավոր վիճակում էր ու ինձ էր մեղադրում ճշմարտությունը չասելու իրան խաբելու մեջ ես։ Նորմալ է, մամ։ Ճշտից լավ բան չկա։ Ճիշտն ասած ուզում եմ գնամ Կարոյին տենամ, մի քիչ ցրվենք։ Թե չէ որ տանը մնացի կգժվեմ հաստատ։ Գնա։ Ես էլ երեխու հետ դուրս կգամ, մի քիչ ման կգամ։ Ավելի ուշ կզանգեմ Անգելինային։ Դե արի միասին դուրս գանք, ես էլ քեզ կօգնեմ։ Մենք ոնց ենք պայմանավորվել։ Ես ոչ մի պայմանավորվածություն չեմ խախտել։ Տարիների գաղտնիքը մի րոպեում բացահայտեցիք։ Ու դեռ ասում ես չեք խախտել, հա։ Աննան է ամեն ինչ Անգելինային պատմել, որովհետև Անգելինան ստիպել է։ Այսքան բանի միջով անցանք, որ ճշմարտությունը չիմանա, իսկ դուք։ Դե հիմա եղած ավակ։ Այմար, տունս կհանդիվեց։ Մեզ համար հանգիստ համերաշխ ապրում էինք։ Ինչի հայտնվեցիք մեր կյանքում։ Ես ամենակիչը հենց դա կուզեի հայտնվել ձեր կյանքում։ Հիմա իմ երեխու ցավը բազմապատկվեց։ Մի կողմից Հենրիի համարատարապում, մյուս կողմից էլ որ իմացա, որ մեր աղջիկը չի։ Մի անհանգստացի, ես չեմ պատրաստվում ձեր աղջկան ձեր ձեռքից տանեմ։ Ես չեմ էլ տա իմ աղջիկան։ Չնայած նա երբեք չել ճանաչի քեզ որպես հայր։ Դե ավելի լավ։ Արդեն ինչ մարդ ես դու։
Բարի օր, Աննա Բագրատովna։ Հետևում ես ինձ։ Շատ պատահական հանդիպում ստացվեց։ Ինձ թվում է քո կյանքում պատահականությունները վաղուց արդեն տեղ չունեն։ Ճիշտ ես։ Պատահականություններ կյանքում չեն։ Ես հիմա երեխու հետ զբոսնում եմ։ Լավ կլինի դու գնաս։ Հանգիստ երեխա է, խաղաղ։ Քեզանից է ժառանգել, թե շախունցներից։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ։ Դու քո այս քայլերով ինչ նպատակ ես հետապնդում։ Նպատակ։ Նպատակներ շատ կան։ Սեր Աստծո, ինչքան ուզում ես ունեցի։ Բայց մոռացի ինձ նենց ոնց որ 25 տարի է իր մոռացել։ Եթե մոռացած լինեի, այստեղ ինչ էի անում։ Իսկ դու ինձ մոռացել էիր։ Հա։ Մոռացել էի։ Ստում ես։ Մոռացածի նման չես խաղում։ Իսկ ես ընդհանրապես չեմ խաղում։ Դու լավ կլինի հեռու մնաս ինձնից ու իմ ընտանիքից։ Իսկ դու ինչից ես վախենում։ Միքայելի ռեակցիաներից, թե քեզանից, որ իմ ներկայությանը կարող ես չդիմագրավել։ Շատ ես փոխվել։ Ինչա քեզ թվում է, ես չեմ հասկանում, դու ինչ ես անում։ Դու ուզում ես իմ ընտանիքը քանդես։ Էդ էլ է քո վրեժի մի մասը։ Եթե ընտանիքդ ամուր հիմքի վրա է կառուցվել, ոչ ոք չի կարող քանդի։ Բա այդ դեպքում ինչի համար ես ինձ հետևում։ Դու գիտես, որ Միքայելին հասել է այն օրվա քո հիվանդանոց գալը։ Գիտեմ, եկել էր մոտս, բայց ինչպես տեսնում ես, ողջ առողջ կանգնած եմ դիմացդ։ Չեմ հավատում, վերջապես տանն ես։ Ոնց ես։ Ոնց կարող եմ վատ լինել, երբ կողքիս ես։ Ասել էի, չէ, որ եղբայրդ ազատության մեջ է լինելու։ Ուզում ասի, որ ինքն է օգնել, որ բաց եմ թողել։ Եթե ինչ-որ բան ուզենայի ասեի, բաց այդ կասեի, Սեմ ջան։ Կարելի է ուղղակի շնորհակալ լինել Արամին։ Չէ, Մերի ջան, նորմալ է։ Հատկապես, որ իրան ոչ ոք չէր խնդրել, որ ինձ օգնի։ Խնդրել էր։ Ես եմ խնդրել Սամ։ Թեթև տարկանցնի։ Դու պետք է սկզբից տեսնեիր, որ մեքենաս չէր ուզում նստել։ Ես ներողություն եմ խնդրում Սեմի անունից։ Իսկ քեզ էլ շատ շնորհակալ եմ, որ խնդրանքս չմերժեցիր։ Ինչ արել եմ սրտանց համար է, որտեղ դու էիր ասել։ Դե հերի գնանք ներս, համել մի բան կպատրաստեմ կուտենք։ Չէ, ավելի լավ է դու գնա, ես որ գնամ տուն, իմ պատճառով էլ չվիճեք էլի։
Ախպեր, ասեմ կարող է բարին էլ էտեր։ Ինչ է հալալ։ Որ Անգելինան իմացավ ճիշտ է։ Կարող եմ որն է։ Չգիտես որ ճշտից լավ բան չկա։ Այլ ինչ ես տես ծանր տանում։ Որովհետև ինքը հիմա շատ է տառապում հալալ։ Ես էլ դրանից ցավ եմ ապրում։ Ամեն ինչ արեցի, որ իրան զերծ պահեմ, բայց չստացվեց։ Ոչինչ։ Ժամանակի ընթացքում ինքն էլ կհաղթարես ծանր պահը։ Ոնց որ դու դա արեցիր։ Քեզ թվում է, որ հաղթահարել եմ։ Գժի պես ֆրֆռում է։ Ում ես զանգում։ Անգելին։ Ճիշտ ես։ Դու չես հաղթահարել դեռ։ Ծանր փուլերի մեջ ես։ Չի պատասխանում։ Անում այն ինչ դու էիր անում, երբ նորեր իմացել ճիշտը։ Հիմա էլ ինքն է իմացել ու ուզում է իրան հեռու պահի քեզանից։ Հա թող պատասխանի, իմանամ որ լավ է, հետո ինչ ուզում է թող անի։ Հերին ու դու քույրու եղբայր եք։ Ուզում եք ասեք, որ ձեր ամուսինը իմ հայրն է, հա? Հա։ Միքայելը քո հայրն է։ Չես զանգում, ինչ ինձ հանգիստ չես թողում, ինչ ա ուզածդ։ Մեռնեմ։ Ցավալի է շատ, բայց ինչքան շատ եմ հետդ շփվում, այնքան ավելի եմ հիասթափվում։ Հասկանում եմ, բարդ պրոցես է, բայց իմ չափ հիասթափված չես լինի։ Դե եթե այդքան հիասթափված ես, ինչի ես իմ հետ անընդհատ հանդիպումներ փնտրում։ Կարծում եմ քո հարցի պատասխանը ինքդ լավ գիտես։ Կարող եմ իմանալ այստեղ ինչ է կատարվում։ Բալես, ինչ ես անում ստեղ։ Բարև ձեզ։ Չեմ կարող չխոստովանել, աղջիկդ իսկական գեղեցկուհի է։ Լավ չխանգարեմ ձեզ։ Ես գնամ, ավելի ուշ կհանդիպենք, խոսենք։ Մենք խոսելու բան չունենք։ Իսկ դու ինչ խոստովանություն կանես, մամ։ Բալես, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Ու վստահ եմ դու ինձ ճիշտ կհասկանաս։ Ինձ ոչինչ պետք չի բացատրել, մամ։ Բայց արժանի չի իմ հայրը այս ամեն ինչին։ Ես շատ երկար էի սպասել այսօրվան։ Ինչի չէի ասի քո մասին։ Շնորհակալ լինելու փոխարեն քիչ էր մնում կռիվանեիր Արամի հետ։ Որովհետև մնում եմ իմ նույն կարծիքին, որ դու պետք է հեռու մնաս այդ Արամից։ Այդքան անշնորհակալ պետք չի լինել, Սեմ։ Ես անշնորհակալ եմ, համակերպվի։ Խնդրում եմ քեզ, կլինի խաղաղ ապրենք։ Կապրենք, բայց այստեղից հեռու։ Այսինքն։ Դե վաճառում ենք տունը ու երկրից գնանք։ Դու լրիվ ես գժվել ինչ ես խոսում։ Մերի,
Եթե ես մնամ այստեղ, արյուն կթափվի։ Իսկ միգուցե նաև իմ կարծիքը հարցնես Սեմ։ Մոռանում ես, որ սա նաև իմ տունն է, իմ հայրական տունն է։ Ես քեզ փողոցում չեմ թողնելու, որտեղ ես կապրեմ, այնտեղ էլ դու կլինես։ Ես համաձայն չեմ։ Ու ընդհանրապես ես շոկի մեջ եմ, որ դու ուզում ես մեր հայրական տունը վաճառել։ Եթե ես մնամ այստեղ, նորից բերդ եմ ընկնելու։ Դու էդ ես ուզում։ Մա, դու ստեղ ինչ ես անում։ Եկել եմ տղայիս բիզնեսը տեսնելու։ Եվ ինչ տպավորություն ունես Solar Center-ի մասին։ Դե եթե մի գործում դու կաս, ուրեմն տպավորությունս վատը լինել չի կարող։ Ուրախ եմ, որ նման մեծ բիզնես ես հիմնել։ Մամ ջան, հնարավոր է ինչ ճիշտ է ասել։ Եկել ես բիզնեսը տեսնես, թե մտքիդ էլ ինչ-որ բան կա։ Խնդրում եմ գոնե դու ինձ մինչև վերջ վստահի։ Լավ, արի գնանք գրասենյակը քեզ ցույց տամ։ Անգելինա, ես տանն եմ։ Հայրդ ցանկություն ունի քեզ հետ սրճելու։ Անգելինա։ Անգելինա։ Ախր ինչ չես պատասխանում, բալես։ Ալո, Հենրի։ Բարև։ Բարև, հոպարավակ։ Չգիտեմ ինչքան եմ ճիշտ որ քեզ եմ զանգել, բայց եկել եմ տուն Անգելինային չեմ գտնում։ Զանգում եմ, զանգերից չի պատասխանում։ Կարող է տեղեկություն ունես։ Ես էլ չեմ կարող հետակապի դուրս գամ։ Զանգում եմ, իմ զանգերին էլ չի պատասխանում։ Լավ։ Անգելինա։ Եկել եմ ասեմ, որ դուք մարդ չեք։ Դուք իրավունք չունեք մարդ կոչվելու։ Դուք պատասխան եք տալու Աստծո առաջ ձեր գործած մեղքերի համար։ Իսկ միգուցե նստես, նոր զրուցանք։ Ոչ ոքի մահը կյանքում չեմ ցանկացել։ Բայց ուզում եմ, որ դուք մեռնեք։ Ուզում եմ ձեր ճղճիմ գոյության պոթը չպղտորեք։ Չթունավորեք մարդկանց կյանքերը ձեր թույնով։